Վարդենի Սիսոտ գյուղը 2 օր է արդեն հակառակորդի թիրախում է։ Թշնամի 3 վաղ առավոտից հրետանային եւ ականենետեի միջոցներից կրակ է բացել Սոտքի մոտ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Այսօր եւս հակառակորդը Սոտքի ուղությամբ խախտել է հրադադարը՝ կիրառելով ATS-ներ։ Արմլուրի հետ զրույցում թուրքագետ Ռուբեն Մելքոնյանն արձանագրում է. Հայաստանը հիմա մաշեցնող պատերազմի մեջ է գտնվում, իսկ Ադրբեջանը հաշվի չառնելով որևէ պայմանավորվածություն ցանկացած պահի սադրանքի է դիմում, ապակայունացնելով իրավիճակը։ Ադրբեջանը ինքը լինելով ապակառուցողական եւ ցեղասպան պետություն, կարծում եմ 2020 թվականից հետո էլ չի դադարեցրել իր նման գործելավոճը մտածողությունը եւ ըստ էության մենք չենք գտնվում հրադադարի ռեժիմում, այլ գտնվում ենք այսպես կոչված մաշեցնող պատերազմի ռեժիմում, երբ Ադրբեջանը հաշվի չառնելով որևէ պայմանավորվածություն, որևէ բանակցային process եւ ընդհանրապես որևէ զարգացում ամեն պահի կարող է դիմել նմանատիպ քայլերի եւ իրականացնել նաեւ քայլերին զուգահեռ իրականացնել իր պետական գաղափարախոսությունից բխող ցեղասպան քայլեր եւ շարունակել ապակայունացնել իրավիճակը։ Այնպես որ ակնկալել խաղաղություն եւ խոսել խաղաղության դարաշրջանից մի պետության հետ, որի պետական գաղափարախոսությունն է հակախաղաղությունը, դա ուղղակի միամտություն է եւ ամեն պահի Ադրբեջանի պարագայում կարելի է տեսնել նաեւ այսպես էսկալացիայի ավելի թեժացում, ATS-ների կիրառում եւ այլն, սա ոչ թե զարմանալի, այլ կարելի ասել օրինաչափություն։ Իսկ ինչու հիմա հատկապես այս 2 օրը ենթադրում ենք, որ այն գործընթացները, որ տեղի են ունենում Ադրբեջանը փորձում է ունենալ եւս մի քանի ճնշող գործիքներ եւ դրանց մեջ ամենականխատեսելին հերթական սադրանքն է եւ նաեւ չի կարելի բացառել այսպես կոչված խորհրդանշական օրերը, չմոռանանք, որ Հեյդար Ալիևի 100 ամյակն էր ամսի 10-ին, միգուցե նաեւ այսպես ասած այդ սիմվոլիզմը պետք է իրենք հարստացնեն եւս մեկ ցեղասպան քայլով։ Ու նաեւ արդեն մի քանի օրից նոր բանակցություններ է սկսվելու արդեն վարչապետի եւ Ալիևի բանակցությունները Բրյուսելում, սրանից առաջ եւս կարծես Ադրբեջանը փորձում է ճնշումներ գործադրել։ Տեսեք, ես կարծում եմ, որ երկար տարիների նրա գիծն է, կարելի ասել ոչն է, որ ամեն անգամ հանդիպումներից առաջ եւ նախկին իշխանությունների ժամանակ, կարծեմ կարող ենք ասել ամբողջ Հայաստանի պատմության ընթացքում, բարձրաստիճան հանդիպումներից առաջ անպայմանորեն նման սադրանքներ արվում են, հետեւաբար սա կարող ենք համարել Ադրբեջանի քաղաքական գիծը, որը հետևականորեն առաջ է տարվում, եւ եւս մեկ վկայությունն է, որ խաղաղության դարաշրջան կոչված երևույթը ըստ էության որևիցե կապ չունի իրականության հետ։